Որքան էլ մենք կատարել ենք մեր հիմնական պարտքը մեր ազգի հյուսիսային տարածաշրջանի համար մանկավարժական կադրեր թողարկելու, այսօր շատ ավելի մեծ պատասխանատվությամբ պիտի մենք լծվենք կրթության գործին և մեզ համար, այսպես ասած, շատ գեղեցիկ ու բարձր օրինակ ունենալով առաջին հերթին մայր բուհի։ Դեռ նոր ենք վերանվանվել համալսարան, բայց արդեն հյուրընկալություն սեփական հարկի տակ։ Վանաձորի պետական համալսարանի այցելուները Երևանի պետական համալսարանի պատվիրակներն են, որոնք մեր բուհի համար բազմապովանդակ գրադարան են բերել։ Եվս 120 անուն 212 կտոր գրքով հարստացավ Վանաձորի պետական համալսարանի գրքացուցակը։ Այս այցը ևս ավանդական բարեկամական հյուրընկալությունների շարքին է դասվում։ Երևանի պետական համալսարանի պրոռեկտոր Ռուբեն Մարկոսյանը ողջունելով ներկաներին և շնորհավորելով վերանվանման և վերակազմավորման արդիվ հավաստեց, նման այցելությունները և նվիրատվությունները պահպանելու են իրենց շարունակելիությունը։ Մենք փորձում ենք ընդգծել, որ Երևանի պետական համալսարանը իսկապես լինելով Հայաստանի, ինչ թե միջեր են խոսում այլ բուհերի վարկանիշների մասին, բայց բոլոր միջազգային գործող վարկանիշները հրապարակված վարկանիշները ցույց են տալիս, որ Հայաստանի առաջատար բուհը Երևանի պետական համալսարանն է, և դա մեզ ոչ միայն հպարտանալու առիթ է տալիս, այլ նաև պարտավորեցնում է։ Երկրի զարգացման համար մենք այսօր շատ ենք խոսում գիտելիքային տնտեսության, գիտելիքային տեխնոլոգիաների զարգացման մասին, առանց կրթական համակարգի զարգացման, առանց հետազոտությունների այսօր հնարավոր չէ արձագանքել ժամանակակից մարտահրավերներին, ապահովել այն տնտեսական աճը, այն բարեկեցությունը, այն սոցիալական բարեկեցությունը, որ մենք երազում և պատկերացում ենք մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Մենք իսկապես պետք է փորձենք զարգացնենք այն գործընկերությունը, այն համագործակցությունը, որը արդեն իսկ կա մեր համասանների, մեր Հայաստանի տարբեր ուղերի միջև։ Շնորհավորում եմ այս ձեր վերանվանման և նոր էջ բացելու ապակցության ձեր համասանի պատմության մեջ։ Շնորհակալություն եմ հայտնում այս ընդունելության համար և հույս ունեմ, որ մեր համագործակցությունը կլինի էլ ավելի ակտիվ և ավելի բազմապովանդակ։ Հատկանշական է, որ այցը կատարվել է մայիսի 16-ին, քանզի 1919 թվականին հիմնադրվել է պետական համալսարանը Գյումրիում, այնուհետև տեղափոխվել Երևան։ Բուհի 95-ամյակին նվիրված պատվիրակությունն այցելել է Գյումրի, ապա նոր Վանաձոր։ Երևանի պետական համալսարանի հրատարակչության տնօրենը միացավ բոլոր շնորհավորանքներին և վստահեցրեց, նվիրաբերվող գրքերն ընտրվել են համապատասխան մեր բուհում դասավանդվող առաշկաների։ Շատ խորհրդանշական է, որ մեր համագործակցությունը այսպես նոր թափ է ստանում Վանաձորի պետական համալսարանի և Երևանի պետական համալսարանի միջև։ Մեր այս նվիրաբերած գրքերը հուսով եմ, որ ձեր ուսանողներին պետքական կլինեն, որովհետև մենք արում ենք շատ հրատարակած գրքեր ունենք իհարկե, բայց առանձնացրել ենք այն գրքերը հատկապես, որոնք մի կողմից ֆունդամենտալ արժեք ունեցող գրքեր են, բառարաններ, տարբեր ուրեմն հետազոտություններ, մենագրություններ, և նաև առանձնացրել ենք որոշում դասագրքեր։ Այդ դասագրքերը հատկապես շատ կիրառելի կլինեն ուսանողների կողմից։ Այցը ուրախալի էր ոչ միայն հյուրերի համար։ Վանաձորի պետական համալսարանի ուսանողներն իրենց երախտիքն ու ոգևորությունն արտահայտեցին երաժշտական կատարումներով։ Ադրինե Մխոյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։